Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսչյան լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին 25-րդ նիսնա իլել, Սևրադաշնագրի ստորագրման խաբարը Հայաստան մի շեբետ հետո է հասալ, ուժեղ բանակ ունենալը լուբոյ երկրի ինքնիշխան իրավունքն է, արտաքին գործերի նախարություն, հոլիվուդյան դերասանի Մծ Բաբոն ցեղասպանությունը վերապրալ, ինքը հիշողության պուրակումը յոլկայա տնգալ, Սյունիքա Շիկահողի պատմակամոստը պնդիցնումն, դոլմա, թախինկալի, դիլիջամի մինո փառատոնա ինեն, հայ պարածանրոցներն 6 մեդալը, երկրալ է աշխարհ գավաթի խաղարկությունումը։ Հունիսի 19-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության 25-րդ ազգային ժողովի հերթական նիստն է իլել։ Պետման խոսքով օրակարգի ներկայացմամբ հանդես եկալ Արևմտյան Հայաստան ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը։ Օրակարգին պերվի հատվածը նախատեսված հարցը մակու մտավոր սեփականության գենետիկ ռեսուրսների ու ավանդական գիտելիքների հետ կապնված պայմանագրի կետերի քննարկումը հետաձգվել է իրավական հանձնաժողովում ավելի առարկայական քննարկում անցկացնելի հետ։ Օրակարգին երկրորդ հատվածը ներկայացվել է հիմնադրամներին դիմելի ձևերի ու ծրագրերի գրային մանրամասների մեջ ավելի հիմնավոր ինելի ձևերի մասին։ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը պատգամավորներին ներկայացրել Սևրադաշնագրի վավերացման մանրամասներն ու կարևորությունների մասին։ Մինգել Արմենակ Աբրահամյանը հրավիրել է մասնակցել հունիսի 23-ին տեղի ունենալիք Արևմտյան Հայաստան Հանրապետության ամենակարևոր իրադարձությունները մինի Սևրի Դաշնագրի վավերացման 8-րդ տարեդարձի կապակցությամբ կազմակերպված հանդիպմանը։ Նիստին ավարտին քննարկվելու նաև ընթացիկ ուրիշ հարցեր։ Սևրի Դաշնագրի ստորագրման լուրը Հայաստանը հասնում համարյա մի շաբաթ հետո, ամսի 19-ին հառաջ, թերթը խմբագրականում գիրմավեր օգոստոսի 10-ը պատմական թվական պիտի մնա աշխարհի ու հատկապես արևելքի պատմության մեջ։ Դաշնագիրը կարևորելիս այլ համմտ հայկական պետության ստեղծումով համել այլ հույսավեր շուտով թուլանալու նաև քեմալականն են։ Թեև մի քանի օր առաջ ցավալի դեպք են տեղի ունեցել Զանգեզուր, Գորիս, բոլշևիկներ սպանել Կովկասի հայկական հանրապետության պատգամավորներ Վահան Խորենն ու Արշակ Սիրունյանին, բայց իշխանությունը ցան հնարավորինս ապահովին տոնական տրամադրությունը։ Օգոստոսի 19-ին Երևանը իլել, թեև պաշտոնական մայրաքաղաքը Էրզրումն է իլել։ Մծ շուկավ նշվալա Սևրի Դաշնագրի ստորագրումը։ Քաղաքը, ինչպես նախորդ տոններին վախտը, զարդարված այլ երագույն դրոշներով ու գորգերով։ Առավոտը ժամը 11-ին զորքը արդեն շարված է իլել, իսկ նվագախումբը նվագելիս այլել։ Ժամանումն զինվորական նախարարի օգնական գեներալ Հախվերդյանը, գեներալ Նազարբեկյանը, Սիրիկյանը, հետո Ռուբեն Տերմինասյանը ու Համո Օհանջանյանը։ Միջոցառմանը ներկային իլել տարբեր երկրների նեի դեսպանե ու զինվորական կցորդներ, դիմելավ զինվորներին ու քաղաքացիներին, Օհանջանյանը ասում է, թա շատ շուտով հայկական երազանքը վերջնականապես իրականություն է դառնական։ Ուժեղ ու ժամանակակից զինտեխնիկայով սպառնաց բանակ ունենալը լյուբոյ երկրի ինքնիշխան իրավունքն է, Արևելյան Հայաստանը արտաքին գործերի նախարարությունը ստիա արձանագրել Հայաստան-Ֆրանսիա ռազմատեխնիկական համագործակցության մասին Բաքվի հայտարարություններին։ Նշեցնենք, Բաքվա պաշտպանության նախարարությունը անդրադարձել է Արևելյան Հայաստանը ու Ֆրանսիայի միջև CAESAR ինքնագնաց հրետանային կայանքների արգովաճարքի պայմանագրին ու Փարիզի մեղադրալը Հարավային Կովկաս ՍԱԴՌՋ գործունեության հետի։ Արևելյան Հայաստանը Բաքուն բարձրագույն մակարդակում պայմանավորվալն վերջին միմյանց տարածքային ամբողջականությունը ու ինքնիշխանությունը 1995 թվականի Ալմահաթայի հռչակագրի հիման երան, ասված է հայտարության մեջին։ ԱԳՆ-ից նաև նշում են, որ մեր երկիրը հավատարի մայիս սկզբունքին ու միջազգայինային ճանաչված իրան 29743 քառակուսի կիլոմետր տարածքից դուրս հավանականությունը օնևեջ։ Արտաքին գերտեսչությունը եւս մի անգամ հիշեցնում է, որ այս մոտեցումը գործնականում ապացուցվել է Տավուշա մարզի ու Ղազախա շրջանի 4 շենների շրջանում սահմանազատում իրականացնելի նախաձեռնությամբ։ Ուստի նախարարությունը մտավախություն ունի, որ Բաքվա գործելակերպը նպատակոնը 2024 թվականի նոյեմբերին Բաքու կայանալիք COP29 գագաթնաժողովից հետո Արևելյան Հայաստանը նկատմամբ թեզը ագրեսիա սկսելի։ Դերասան, պրոդյուսեր, ռեժիսոր Ջո Մանգանիելյոն Արևելյան Հայաստան կատարած այցին վախտա քեցալա հայերի դեմ իրականացված ցեղասպանության հուշահամալիր ու թանգարան, սրա մասին հաղորդագրություն է տարածել Թանգարան ինստիտուտը։ Հոլիվուդյան դերասանի Մծ Բաբոն Թերվիզ Ռոուզ Դարակջյանը վերապրալա ցեղասպանությունը, ինքը ամուսինը ու 7 զավակներ սպանվալն թորքերի կողմից, իսկ 8-րդ զավակը խեղդվալա Եփրատ գետին վրայով փախուստին վախտը։ Այս դեպքերից կարճ ժամանակ անց ծնվալա Թերվիզի 9-րդ զավակը Սիրարփին Ջո Մանգանիելյոյի Բաբոն։ Դերասանը մծ հուզմունքով ու հիացմունք հավապատմում Խարբերցի իրամծ բաբոյի մասին։ Ջո Մանգանիելյոն շրջալա նաև հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարանում, ըստեղ ցանոթացավ մշտական ու ժամանակավոր ցուցադրություններին, գրառում ակատարա պատվավոր հյուրերի հուշամատյանումը։ Այցի ավարտին Ջո Մանգանիելյոն հիշողության պորակումը տնգալա յոլկա ի հիշատակ իրամծ բաբոյի Թերվիզ Ռոուզ Դարակջյանին ու բաբոյ Սիրարփիի իրականացնելով իրան վաղեմի ցանկությունը։
Կապան համանքի Շիկահողի մոստը ռեմոնտն անում, սրա մասին տեղեկացնում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը։ Շիկահող շինին 19-րդ դարի կամուրջը կառուցվել է նույնանուն գետակին Իրան։ Այն միաթրիչ քաջակատային պատերի ու թաղերը կառուցված են կոպտատաշ բազալտով ու գետաքարերով, իսկ թաղի եզրակամարներն սրբատաշ բազալտով։ Դո մատ հախնկալի, մսը խաղողին տերևի մեջինը համավթալ խմորին մեջին, կես կատա, կես լուրջ ստիկ հնարկումնային ունենում հայ ու վրացի խոհարարնեն կարևորագ են պարատոնին պատրաստվելիս, հունիսի 22-ին արդեն երկրորդյունմը դիլիջան անցկացվելու Փառատոնի շրջանակում 45 տաղավարում առանձին-առանձին ներկայացվելու են համ հայ վրացական խոհանոցի ուտեստեն, համ էլ տեղի բնակիչներն հնարավորություն ունենալու վաճառելու շենի ապրանքնաբերքը։ Արևելյան Հայաստանը պարածանրամարտի պատանեկան հավաքականը 6 մեդալ նվաճալ Թիֆլիս ընթացող աշխարհի գավաթի քաղաքականությունը։ Թիմի անդամ 49 կիլո քաշային Արտուր Բաբայանը 15-ից 17 տարիքային խմբում 105 կիլո արդյունքով սահմանել է Եվրոպայի ռեկորդ նվաճելով արծաթե բրոնզե մեդալն է։ Ռաֆայել Համազասպյանը 15-ից 17 տարիքային խմբում 75 կիլո 210 կիլո արդյունքներով նվաճել է բրոնզե ոսկե մեդալն է։ Խորեն Ծատուրյանը 18-ից 20 տարիքային խմբում 105 կիլո արդյունքով նվաճել է երկու ոսկե մեդալ։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա հետ այսքան ենք նախատեսել, շնորհակալություն շադրության հետ, պնդկացիք։